Վաղվանից Երևանում կմեկնարկեն կորոնավիրուսի դեմ պատվաստումները մարզերում, գործընթացը կմեկնարկի 1 օր հետո, ապրիլի 14-ից։ COVID-ի դեմ այս պահին կկիրառվի 2 պատվաստանյութ՝ նախ բրիտանա-շվեդական ընկերության և Օքսֆորդի համալսարանի մասնագետների ստեղծած AstraZeneca-ն, օրեր անց էլ ռուսական արտադրության Sputnik V-ն։ Առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի խոսքով Հայաստանում նշաձող են սահմանել 1 տարվա ընթացքում կորոնավիրուսի դեմ պատվաստել մինչև 700,000 քաղաքացու։ AstraZeneca-ով պատվաստման համար եւս կսահմանենք տարիքային շեմ, 55 տարեկանից կիրականացնենք միայն բարձր քաղաքացիների համար։ Եվ այսպես ես ներկայացնեմ, ուրեմն 65 մեկ գիտեք ռիսկի խմբերը, բազմիցս նշել ենք։ Առաջին ռիսկի խումբը դա 65 տարեկան եւ բարձր տարիքի քաղաքացիներն են, բուժաշխատողներ արդեն իսկ կսահմանենք 55-ից բարձր, քրոնիկ հիվանդներ եւս 55-ից բարձր, եւ սոցիալական խնամքի կենտրոնների ուրեմն բնակիչներ եւ աշխատակիցներ եւս 55-ից բարձր։ Sputnik V պատվաստանյութի ուրեմն օգտագործման ցուցումներում մենք այս պահին, քանի որ դեռ խմբականակը սահմանափակ ենք, սահմանել ենք հետեւյալ խմբերը։ Բուժաշխատողներ 18-ից 54 տարեկան անձինք, քրոնիկ հիվանդներ եւս մինչեւ 54 տարեկան, սոցիալական խնամքի կենտրոնի բնակիչներ եւ աշխատակիցներ եւս մինչեւ 55 տարեկան։ Արդյոք քաղաքացին հնարավորություն ունի 2 պատվաստանյութերից ընտրություն կատարելու։ Նախարարն ասաց, այս պահին ոչ ընդգծելով, սակայն պատվաստումները լինելու են կամավոր։ Եթե Հայաստանում լինեին, չգիտեմ, 4, 5, 6 անթիվ, ուրեմն ոչ թե անթիվ, այլ այսպես բազմաթիվ ուրեմն պատվաստանյութեր, մի գուցե կարող է արդարացված լինել այսպես ընտրության ճոխությունը, բայց այս պահին մենք ունենք նպատակ, ունենք անվտանգ արդյունավետ պատվաստանյութեր, որոնք պետք է քաղաքացիներին հնարավորինս ճիշտ ձևով մենք մատուցենք եւ քաղաքացիները պատվաստվեն եւ իրենց առողջությունը եւ կյանքը նման վտանգի չենթարկեն։ AstraZeneca-ն մի շարք երկրներում լուրջ քննադատության է ենթարկվել, ավելի վաղ եվրոպական որոշ երկրներ միաժամանակ սարեցրել էին այս պատվաստանյութի կիրառումը, քանի որ գրանցվել էին կողմնակի բացասական ազդեցության դեպքեր, օրինակ արյունահոսություն, տրոմբոցիտների քանակի պակաս եւ արյան մակարդում։ Այս դեպքերից հետո հասարակության մոտ վստահության պակաս չկա արդյոք։ Մասնագիտական կառույցների կողմից շատ այսպես հստակ կերպով մոնիտորինգ է արվում եւ երկշաբաթյա անգամ ուրեմն ընթացքում անընդհատ թարմացվում են ցուցումները, եւ մենք էլ աչալուրջ ենք, անընդհատ ակտիվ կերպով հետեւում ենք եւ ըստ զարգացումների նաեւ փոփոխում ենք մեր քաղաքականությունը։ Ավելին նախարարը նշեց, որ շարունակելու են համագործակցությունն ու այդ պատվաստանյութի ներգրումը Հայաստան, ասաց նաեւ, որ այլ պատվաստանյութեր եւս կներկրեն։ Նախորդ շաբաթ առողջապահության նախարարությունը հայտնել էր, որ Հայաստանում հայտնաբերվել են նոր կորոնավիրուսի բրիտանական շտամով վարակվածության 10 դեպք։ Նախարարության ներկայացուցիչի խոսքով չի բացառվում, որ COVID-ով վարակվածներից շատերը ունեն այնպիսի ախտանշաններ, որոնք պայմանավորված են հենց բրիտանական շտամով։ Տարբերվում է միայն նախորդ շտամից, ինչը որ ունի ապացուցողական բժշկական հիմքեր, դա ամբողջ աշխարհը նշում է, որ շատ ավելի արագ է տարածվում, այսինքն վերարտադրողականությունը 36%-ով ավելի բարձր է, քան նախկին շտամը։ Այլ դրսևորումներ, կլինիկական տարբերություններ եւ այլն դեռևս հետազոտվում է միջազգային կազմակերպությունների եւ գիտական կազմակերպությունների կողմից, դեռևս ապացուցողական հիմքեր ունեցող հայտարարություններ չեն արվել, մենք հետևում ենք։ Հայաստանում համաճարակային իրավիճակը վերջին մի քանի շաբաթների ընթացքում կայուն լարված է։ Առողջապահության նախարարի փոխանցմամբ հիվանդացության թվի նվազում դեռևս չկա։ Ավելացել են հոսպիտալացման կարիք ունեցող ծանր դեպքերը, մահճակալային ֆոնդը թեև ավելացվում է, բայց ռեսուրսը սահմանափակ է։